Kristallayın, Hamovcur, Patmakan Ahpürits. Երեխան քանի ամսեկան է անուն 4 ամսեկան անունը ի՞նչ է Կարենինա Ինչքան Ներողություն քանի ժամ եք ճանապարհ եկել եւ Արցախի ո՞ր համայնքից էիք Երեխան ինչպես էր գալիս շատ է լավ սովածություն Կատնախառնուրց վերցրել էիք գոնե ինչ որ բան կար որ սնվեր դեմտվել կաշալ եմ կարծեւել դե չի օգնա բազազի ծածերի առաջացուր է դե ինչ արել Քանի երեխա ունեք? 3 երեխա, արդեն գիտեք որտեղ եք տեղավորվում։ Ձեր անուն ազգանունը կասեք։ Դանիելյան Արևիկ։ Դանիելյան Արևիկ։ Ձեր երեխաներ Անունդ ի՞նչ է, բալես։ Էրիկա։ Էրիկա։ Քո եղբայրն է։ Ադրբեջանական անցագետը նորմալ անցել է, ինչ որ բան ասել է։ Հաշվել են, նշում են, որ երեխաներին են հաշվում